Կարենն էլ Նիկոլն է մի հատ նվեր ա տվել, հեսա։ Ինչ ա նվիրել։ Կողմ եք դուք իրական Հայաստանի գաղափարին։ Ո՞րն է Հայաստան, Նիկոլը։ Իրական Հայաստանի գաղափարին, որ Չէ, Նիկոլ չէ, ոչ մեկին էլ կողմ չէ, բացի Նիկոլից։ Նիկոլն է մեր փրկիչը։ Ես ոչ ոքուն չեմ ընտրում, չեմ հավատում, չեմ։ Չեք մոտեցել, չեք աջակցում իրեն։ Իսկ ինչով եք դուք։ Մի հարց տու, մի հարց տու, ուղղակի որ շատ բան խոսեմ, վատ դուս կլինի։ Բալա ջան, ես մեր ընտանիքին եմ մենակ միանում։ Գնացինք, Աջակցում չեմ միանա։ Չեք աջակցում։ Չեմ աջակցի։ Ինչու եք դժգոհ իրենից։ Ինչ եմ դժգոհ։ Լավ բան չեմ տեսել, ինչ եմ տեսել։ Իսկ ի՞նչն է վատ արել, որ Հա, ի՞նչն է վատ արել։ Լավը չեմ տեսել, վատն է չեմ իմանում ինչն է վատ արել։ Խաղաղություն են բերել, թոշակները բարձրացրել են, առողջապահության Դու կարաս 50,000 թոշակ եմ ստանում, ապրես 50,000-ով, հա։ Կարաս ապրես, բալես։ Բա ինչքան է թանկություն բերել, հələ ասա տնա։ Իսկ ում եք աջակցելու, նրանից բացի ում եք տեսնում։ Ում եմ տենում, երկու հոգու եմ տենում, բայց անունները չեմ տա։ Ինչու՞։ Հա։ Չեք ցանկանում բարձրաձայնել, առաջատար այս պահին Ուժեղ Հայաստանն է, Հայաստան դաշինքն է։ Եթե ռուսից հազիվ ենք ուզում պրծնենք, հիմա եթե ռուսի գերի դառնամ։ Արևմտամետ ուժերի եք հակված։ Ոչ թե արևմտամետ, այլ ավելի շատ հայամետ։ Իսկ ով է ձեզ համար հայամետը այդ ուժերից։ Իմ կարծիքով հայամետ տենում եմ Քոչարի, հայամետ մեկ է տենում եմ այն ջահել անունը չեմ հիշում, բայց այն Անտինյանը այն 2000 թվից, հա, 2000 թվից դրա հոդվածները բանը կարդում եմ։ Ոնց որ այդ երկու ուժին եմ տենում, բայց այդ երկու ուժից պիտի մեկին ընտրեմ, բայց հələ որ նայում եմ էլի։ Ոչ, ես տեղ եմ գնում։ Հա, մի քիչ առաջ հիմա նայեք է գայի։ Աջակցում եք իրեն։ Հա։ Շատ, շատ լավ մարդ է։ Ամեն ինչը։ Մեծերին լավ թոշակը բարձրացրեց, երեխեքին լավ մանկապարտեզները սարքեց, դպրոցները սարքեց, ամեն ինչ արեց, ճանապարհները սարքեց։ Ճիշտ է։ Շատ-շատ բաներ արեց։ Նիկոլի նման մարդ չէր եղել ղեկավար։ Այդքան բան։ Աստված իր հետ, թող ինքը ընտրվի։ Կակրաս ուզում ենք տենանք որտեղ գնանք միանանք։ Չէ, շնորհակալ եմ։ Ես իմ գործերով եմ զբաղված կենցաղային, իմ այսպես ասած աշխատանքային կամ ծառայողական կացությամբ ապա քաղաքականություն պետք է պահպանեմ։ Այս է ամբողջ խնդիրը։